Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի 7 ամրոցներով հայտնի շահ գիւղը ամբողջովին դատարկ է։ Յաղթանակի ու հայի վերապրելու խորհրդանիշ, Բերձորի ազատագրման 29-րդ համյակը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի խորհրդականը Ալիեւի զրոյցի ժամանակ սահմանին, ռազմական տեղաշարժերը, անպատասխանատու և սադրիչ քայլ անվանները։ Ադրպէյջանը Նախիջեւանի կողմէ զօրքերը տեղափոխած է Սյունիքի սահման։ Քարաշամբի քաղաքը պատմության 40 տարյա վկան անիմացիոն հոլովակ Հայաստանի պատմության ցանկարանին մեջ։ Թուրքիան ազատազրկված մտավորականության ամենամեծ թիվով 3 երկիրներեն մեկն է։ Թուրք փարփարոսականը կրկին գոչնչացնի հայկական քաղաքագրթական ժառանգությունը։ Օպերային թատրոնի մենեդքիչները ելույթ կունենան միջազգային 29-րդ երաժշտական փառատոնին։ Շահ գյուղը Արեւմտեան Հայաստանի ամենափերի քաղաքներեն էր, կգտնվի շրնակ նահանգիջի զրեկավարին մեջ, հիմա բոլոր բնակիչները սփռվել են տարբեր դեղեր։ Նախկին ժամանակը հնչեին եկեղեց ոզանքերը, այժմ եկեղեցին լուր է։ Գյուղը դատարկ է, մարդկանց թույլ չեն դար նույնիսկ հայքի ներուն մեջ աշխատելու։ Քանի որ Թուրքիայի խորհրդարանը ընդունեց միգրացիոն հանձնաժողովի 1998 թվականի զեկույցը համաձայն, որ 1990-ականներուն թուրքական պետությունը դար հանել, այրել կամ ավիրել է քրեթե 4000 գյուղեր և գյուղական բնակավայրեր։ 7 ամրոց ունեցող այս գյուղի պատմությունը կհասնի մինչև ասորական գայսրության ժամանակաշրջան։ Գյուղի ամբողջ տարածքին կգտնվին պատմական ամրոցներ, քանդակազարդեր, ջրամբարներ և քարանձավներ, ժայռափոր արձաններ, հնամենի քարե աստիճաններ, որոնք ակնհայտ վկաներ են հազարավոր դարիներու և Արեւմտեան Հայաստանի մեջ բնիկ հայերու ներկայության։ Ամրոցներն մեկի մեջ արգա է 365 սենյակ, իսկ ամրոցի ներսի ժայռափոր քարայրները կվկայեն անոնց պատերազմներեն պաշտպանելու նշանակությունը։ Գյուղի մեջ կա երկու աղբյուր, մեկը սարը ջուր է, իսկ մյուսը դակ։ Երբ 1994-ին շահ գյուղը դար հանվեցավ, ընտանիքները 80%-ը հաստատվեցան ջիզրե քաղաքի կետրոնին, մնացածը մեկնեցան տարբեր երկիրներ։ Մոտ 30 տարի առաջ այս օրերուն խորհրդային բանակյոջ անդագությամբ ադրբեջանական զորքը օղակ ռազմակորձողության շրջանակներուն հայաթափերավ նաև Շուշիի, Փերտացորի ենթաշրջանի 4 գյուղեր։ Ձերբակալվեցան բոլոր տղամարդիկ և տեղափոխվեցան Շուշի ու Լաչին։ Իր դաննգողին մեջ կնտակահարվեցավ Անուշաբան Գրիգորյանը, ով Երևանեն ընտանիքով տեղափոխված էր հայրենի գյուղ և զբաղված էր ինքնապաշտպանության խնդիրներով։ Կնտակահարվեցավ, քանի որ պաշտպանած էր հղի գնոճը։ Թուրքերը Բաքուդարին և Դանչամահերին Փերտացորի ինքնապաշտպանության խորհրդի փոխնախագահ Արնո Մգրչյանին ու Եղցահողի Հրաչին։ Մեկ տարի ետք տեղի ունեցավ արդեն մեր ժողովրդի հաղթանակը։ 1992 թվականի մայիսի 8-ին ազատագրվեցավ Շուշին, մայիսի 17-ին վերստին դուն թարցան Փերտացորցիները և մայիսի 18-ին թուրքը հերացավ Լաչինեն ու Զաբուղեն։ 29 տարի առաջ այսօրը, մայիսի 18-ին, գայացավ Արցախյան շարժման մեր կանչը՝ Միացում։ Բացվեցավ ցամաքային ճանապարհը և Արցախ մայր հայրենիք կապը հեշտացավ։ Մեկ տարի ետ կազատագրեցինք նաև Արցախը Սյունիքեն, Անչրբետող տարածքները, Հակարիք հետի ողջ ավազանը։ 1993 թվականի թեկտեմբերի 2-ին ԱՀ ազգային ժողովի որոշմամբ ստեղծվեցավ Արցախի 7-րդ շրջանը Քաշաթաղը, որու վարչական կետրոնը դարձավ Լաչինը, վերանվանելով պատմական Փերձոր։ 1994 թվականի քարնանը Փերձոր եկան առաջին վերապնակիչները։ Մինչև 2020 թվականի պատերազմը Քաշաթաղի շրջանին գար 52 հանրագրթական դպրոց, 54 համայնք են 4-ը Փերձոր, Գովսական, Միջնավան և Որոդան քաղաքային էին։ Տարիներու ընթացքին քաշաթաղցիները շրջանի տարածքին կմշակեին 25,000 հեկտար և ավելի հողատարածք, կսպաղվեին անասնապահությամբ, մեղվափուծությամբ և այգեգործությամբ։ Ազատագրել են, եթե հնարավորություն եղավ նաև ուսումնասիրելու մեր հայրենիքի պատմությունը, որը վկաներն են մի քանի տասնյակ եկեղեցիներն ու մատուրները, հարյուրավոր խաչքարերն ու դաբանակարերը, ամրոցներն ու փնակադեղիները, գամուրջներն ու աղբյուրները։ Քաշաթաղ պատմական անունը բադահական չէր ընդերված, արդեն կես տարի է փոխված է իրավիճակը, և 30 տարի ետ կրկին թուրքին թողեցինք մեր հայրենիքը։ Հուսանք դարձյալ դեր կթարնանք մեր պատմական հայրենիքին, և Փերձորի ազատագրումը կմնա մեր ժողովրդի փառավոր էջերեն մեկը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը առանձին հերախոսազրույցներ ունեցել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Այս մասին գայտնել է Սպիտակ տունը։ Հերախոսազրույցներու ընթացքին Սալիվանը վերահաստատել է Ամերիկա Միացյալ Նահանգներու հանձնարարությունը, հարավային Կովկասի մեջ հաստատելու խաղաղություն, անվտանգություն ու բարօրություն։ Անմտահոգություն հայտնած է Հայաստանի և Ադրբեջանի միջև վերջին լարվածության դեպքի առիթով և շեշտած է, որ ռազմական տեղաշարժերը չի որոշված սահմաններու մոտ անպատասխանատու և սադրիչ քայլեր են։ Անողջությունները երկու կողմերու միջև շարունակվող շփումները և երկու առաջնորդներու հանձնարարությունը խնդիրը կարգավորելու խաղաղ ճանապարհով գծվի Սպիտակ տան հայտարարության մեջ։
Փորձակետներու գարձիկով Ադրբեջանը գոբադրաստի հարված, որը կարող է հասցնել մեկ անգամ այն մի քանի ուղություններեն։ Թիդորտներ արցանակրած են ադրբեջանական ռազմական տեխնիկայի տեղաշարժ Նախիջևանի սահմանային շրջաններում։ Այսպիսով ադրբեջանական բանակը կկարողանա մեկ անգամ այն երկու ուղություններով քրոհել հայկական ուժերու վրա։ Տեսանույթի մեջ տեսանելի էր զրահ մեքենաներ, դաշտային հրեդանի ու ռազմական փեռնադարներ, որոնք արցանակրեին ադրբեջանական զորքերու տեղաշարժը։ Ակնհայտ է, որ այս բոլոր զենքերը կարող են օգտագործվել ոչ միայն պաշտպանության, այլև հարձակման համար, հաշվի առնելով, որ հայկական կողմը սահմանի մոտ ընդհանրապես ագրեսիվ քայլ չէր նարկած, բարձ գտարնա, թե ով է պատրաստ առաջինը սկսելու։ Հայաստանի պատմության թանգարանը թանգարաններու միջազգային օրվա շրջանագին կներկայացնե քարաշամբի կավածը պատմության 40-տարյա վգան անիմացիոն հոլովակը, որը պատրաստվել է Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության 2020 թվականի տրամաշնորհային ծրագրի շրջանագին։ Այս մասին news.am-ը տեղեկացած է Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունն։ Հոլովակի մեջ ներկայացված է աշխարհի եզակի նմուշ համարվող կավածը, որը բավված է Հայաստանի պատմության թանգարանին մեջ։ Անկտնված է Գոդայքի մարզի քարանշապ բնակավայրի միջին բրոնզե թարյան թամբարաններեն մեկի բեղումներու ժամանակ և ուվակրված է 21-21-րդ թարերով։ Այդ յուրօրինակ նմուշի վրա թրվակված են հնագույն դիսական խորհրդանշանական տեսարաններ։ Քրողներու միջազգային ասոցիացիային գիծ Pan America Freedom to Write 2020 կազմակերպությունը իր քրելու պատմությունը 2020 թվականի զեկույցի ժամանակ հայտարարած է, որ Թուրքիան աշխարհյան 3 երկիրներեն մեկն է, որտեղ փանդարգված են առավելագույն թիվով մտավորականներ։ Ըստ զեկույցի, անցյալ դարվա վարկանիշը այս տարի չէ փոխված։ Չինաստանը, Սաուդի Արաբիան և Թուրքիան, որպես ամենամեծ թիվով ազատազրկված մտավորականներ ունեցող 3 երկիրներ պահպանած են իրենց տեղը, ինչպես 2020-ին, այնպես էլ այս տարի։ Զեկույցի համաձայն, Թուրքիայի մեջ փանդարգված են 25 մտավորականներ, ակադեմիկոսներ և քրողներ։ Նշված է, որ աշխարհի փանդերուն մեջ կգտնվին 273 մտավորականներ, քրողներ և ակադեմիկոսներ։ Բռնազավթված Շուշիի մեջ Ադրբեջանի զինված ուժերը մասնակիորեն ոչնչացուցած են, թարավոր հայկական քերեզմանադունը կհայտնի Caucasus Heritage Watch-ը։ Քաղաքը դանող ճանապարհի Արեւմտեան կողմը գտնվող մեկ մասը հավասարված է շենքային համալիրի կառուցման արդյունքին։ Ճանապարհի երկու կողմերին ցկվող մեծ քերեզմանադանը գային 1834-1920 թվականներուն 18 քերեզմանակարեր և 12 կեն 13-րդ թարերու երկու խաչքարեր, այդ թիվին հայ ընտանիքներու քերեզմաններ։ Հիշենք, որ թուրք բարբարոսներու նախնիները Շուշիի շրջանին մեջ հայտնվել են իշխանական քերեզմանակարերեն տեղադրում են միայն 6 տարի հետ։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի առաջադար մեր ներկիչներ՝ Լիբարիտ Ավեդիսյանը, Հասմիկ Թորոսյանը, Գիմ Սարկսյանը, Մերի Մովսիսյանը ելույթ կունենան միջազգային 29-րդ երաժշտական փառատոնի բացման գալահամերգին։ Դիրիժորը Վասիլի Սինայսկին է։ Արմեն Պրեսի հաղորդմամբ երեկոն տեղի կունենա մայիսի 22-ին Սանկտ Պետերբուրգի Միխայլովսկի բալադի ռուսական պետական թանգարանին մեջ։ Փառատոնի քաղարվեստական ղեկավարը Ռուսաստանի Թաշնության վաստակավոր արտիստ Մարիա Սաֆարյանցն է։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք ագունք անսամբլ Թոնի երաժշտագործությունը։ Դեսահոլովակի ամբողջական տարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վարչունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։